իմ ալգորիթմի կանոնավորման 356-րդ տուրն է 10 օր հետո կլրանը արդեն 1 տարի եւ ես փառք եմ վերլուծայի մասում այս սկանչելի օրերը ինձ պատկերելով սկանչելի օրեր բացառությամբ առաջին Ադյանի դատարանի իմ ինտելեկտի խոշտանգման մեր սիրելի դատախազիկով մնացած բոլոր օրերը սկանչելի օրեր մտքի ոգու հանդարտության Բակրատ Սրբազանի հետ եղբայրական զրույցների, Արշակ Սրբազանի հետ եղբայրական զրույցների վերջին 4 ամսում էլ առանձնությամբ սկանչելի հնարավորության շնորհակալ եմ մեր դատարանին, պատրաժան, որ արգելեց 4 ամիս որևիցե շփում, բացառությամբ 4 հոգու եւ ես մեծ ակույն հաջողով կենտրոնացա իմ հոգեվոր, մտավոր, բայց ինչու՞ չէ ֆիզիկական բարօրության եւ ես ուզում եմ իմ սիրելի ժողովրդին ասում որ իրապես սա ձևական չեմ ասում ոչ էլ Բակրատ Սրբազանի ձևական ասում մենք իրապես սկանչելի օրեր ենք անցկացրել իմ կյանքի լավագույն օրերն են լավագույն օրերն են եւ ոչ մի մտահոգություն չունես ոչ մի մտահոգություն չունես Հոդդ քեզանից խլված է, դու իրավունք չունես հոդով զբաղվելու, զբաղ իրավունք չունես որևիցե մի հարցով զբաղվելու, միայն մտածի աղոթելու, հոգևոր խաղաղության, անցերծանության, քո անցած կյանքը վերլուծելու, վերածելու։ Ընդհանրապես դրանով փառք եմ ուզում ասում, այս սկանչելի հնարավորության համար Բայց դա չի նշանակում, որ շնորհակալություն պիտի հայտնեմ նրանց, ովքեր են բանը իրենց նպատակների համար օգտագործելով ստեղծեցին։